պարզվում է, որ Հայաստանում արդեն իսկ ապրում են Արևմտյան Ադրբեջան համայնքի շատ անդամներ։ Դա պարզ դարձավ երեկվա իմ տեղադրած նյութից, որտեղ որ ես ասում էի, որ այն գեշ կնիկը Ուրսուլան գնացել է Բաքու, հետո հետ է եկել Հայաստան ու հանդիպել Հայաստանում Արևմտյան Ադրբեջանի ու Արևելյան Թուրքիայի Հայաստանի տեղապահի հետ։ Ու նյութի տակ լցվեցին այդ համայնքի անդամները ու սկսեցին քարկոծել, սկսեցին նախ պաշտպանել բեխիկներով մեր դարավոր թշնամուն Ալիևին ու պաշտպանել Ուրսուլային, որ Ուրսուլան, Ալիևը ու Հայաստանում Ալիևի տեղապահը ուզում են միայն խաղաղություն, ու ես ուզում եմ պատերազմ։ Սա այն է, ինչի մասին որ բարձրաձայնում էինք, ու սա այն է, որ պետք է իմանա Հայաստանում ապրող յուրաքանչյուր արժանապատիվ հայ։